Պարոն Հակոբյան, մենք տեսանք վերջին օրերին միջազգային հանրության արձագանքը, մասնապես Վենետիկի հանձնաժողովի հայտարարություն, հետո նաև նախագահի հայտարարություն սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակի մասին, նաև ականատես եղանք, որ դրան արձագանքեց իշխանությունը, մեղմ ասած չընդունելով իր հասցեին հնչեցված այսպես անհանգստությունները։ Խնդրեմ, դուք անդրադառնաք այս կատարվողին, ինչի մասին է սա խոսում։ Այս երկու հայտարարությունները եւ ԵԽՎ-ի եւ Վենետիկի հանձնաժողովի նախագահի, ճիշտ է, ձևակերպումներում ասվում է կողմերին, բայց կարդացողի համար հասկանալի է, որ կողմերին չի վերաբերում, դա վերաբերում է միայն իշխանությանը, եւ հասկանալի է, որ նրանք նկատի ունեն, եւ դա շատ ակնհայտ է, որ գործադիր իշխանությունը ուզում է ուզուրպացնել, ուրեմն, այսպես ասած, ժողովրդավարությունը պահող միակ բաստիոնը, սավանդրական դատարանը, եւ ամեն քայլի դիմում է, եւ հատկապես ուրեմն Վենետիկի հանձնաժողովի նախագահի խոսքում, ուղղակի չեմ կարծում, որ որևէ մեկը, եթե կարդալ գիտի, որևէ մեկը կարող է ասել, որ սա ուրեմն ինչ-որ սա չի վերաբերում, կամ սա ուղղակիորեն հրհանգ չի, այսպես ասած, խորհրդատվական իշխանություններին, որ դադարեցրեք այն, ինչ անվեք սավանդրական դատարանի նկատմամբ։ Ավելին կասեմ, որ երկուսի, եւ ԵԽՎ-ի եւ Վենետիկի հանձնաժողովի նախագահի խոսքը հիմնականում այն մասին է, որ ասենք հասկանալի է դառնում, որ փաստորեն գործող իշխանության, կամ ավելի ճիշտ Նիկոլ Փաշինյանի կռիվը, պայքարը ոչ միայն կամ ոչ այնքան հրար Թոմասյանի կամ սահմանադրական դատարանի անդամների դեմ, այլ սահմանադրության դեմ ուզում է վերացնել սահմանադրությունը, որովհետև ինչ որ քայլ էր կան, չեմ ուզում դրանց անդրադառնալ։ Խնդիրն այն է, որ այսօրվա վիճակով մենք ունենք փաստն այն է, որ միակ հնարավորն ու ժողովրդավարության բաստիոնը, սահմանադրական դատարանը շատ տոտալ հարձակման է ենթարկվում գործադիր իշխանության եւ բնականաբար գործադիր իշխանությունը, ընդհանրապես Հայաստանի իշխանությունը, ասելով պետք է հասկանալ միայն Նիկոլ Փաշինյան նրա կողմից, եւ արդեն միջազգային կառույցները իրենց մտահոգությունն են արտահայտում դրա վերաբերյալ։ Չեմ կարծում, որ իրենք հաշվի չեն առնելու այն, այսօրվա իշխանությունը իշխանել անուղղելի եսակենտրոն է Նիկոլ Փաշինյանը, բայց կարծում եմ կողքից գոնե ինչ-որ մարդիկ կլինեն, որ ասկասեն, դա պետության վարկին է սարվածում, այլևս պետության վարկին, ուղղակի պետք է, ինչ ասեմ, ես ցանկանում եմ, որ ինքը հաշվի առնի այն ամենը, ինչ որ տեսնում ենք եւ ինչ հայտարարություններ, որ արվում են միջազգային կառույցների կողմից, բայց մյուս կողմից ծանոթ լինելով Նիկոլ Փաշինյանի ձեռագրին, նրա ստորագրությանը, ամեն ինչ սպասելի է, ամեն ինչ նրանից սպասելի է, ուղղակի։ Տեսեք, պարոն Հակոբյան, դուք ասում եք, ինչ որ հակազդող կոչ կլինի, հա, այսպես ասենք, հետ պահելու կոչ կլինի միջազգային արձագանքը, բայց մենք տեսանք նաև իշխանական շրջանակներից, որ մեկնաբանվեց, որ Բուքիքյոն լարվածություն ասելով նկատի ունի հրար Թոմասյանին, որ նա է լարում իրավիճակ իշխանությունների հետ, նաև երեկ էլ ականատես եղանք, որ Նիկոլայ Բաղդասարյանն ասում էր, թե օրենքի խախտումները տեսնում, թող դիմի իր ապա համակարգին, այսինքն մինչև ընդհուպ այս կարգի մեկնաբանություններ են հնչում իշխանական շրջանակներից։ Գիտեք, պետք է հումորով վերաբերել այդ, այսինքն արտահայտություններին, այսինքն այդ ումեր Նիկոլայ Բաղդասարյանն է, երևի նա նկատի ունի, որ պետք է Բուքիքյոն ուրեմն դիմի այստեղ այդ Արմեն Դանիելյանին, հա, այստեղի դատավորը, որը պետք է այդ արձլուցի, հա, ծիծաղելի է, նրանք պարտավոր են, նրանք իրենք պարտավորված են ուզում, որ ինչքան ինչ անհետություն, որ արտահայտում են Նիկոլ Փաշինյանը, նրանք պարտավորված են զգում պաշտպանել, նրանք պարտավորված զգացին, որպեսզի պաշտպանեն այդ պետական անձագործությունը, երբ Նիկոլ Փաշինյանը հրամայեց, որ պետք է շրջափակեն դատարանները, նրանք պարտավորված զգացին, որ պետք է այդ օրենսդրական խուժանությանը կողմ քվեարկեն, երբ իսկապես օրենքով փաստորեն ստեղության կաշառում էին, փորձում էին կաշառել դատավորներին, կոռուպցիոն այս լեգիտիմացնելու դաշտը, այսինքն սրանք մարդիկ են, որոնք զգում են, որ բարոյապես իրենք իրավունք չունեն, այսինքն նկատի ունենալով, որ առանց Նիկոլ Փաշինյանի դրանցից որովե մեկը ես վստահեմ չէր այդ միազգային ժողովում, հիմա Նիկոլ Փաշինյանի իր բարոյական կերպերի շրջանակներում շահարկում է այդ, ուրեմն այն, որ ինձանով եք հայտնվել այսօր պարլամենտում, եւ պարտավոր եք անել այն, ինչ որ ես ասում եմ, այս դաշտում պետք է տեսնել, նույնիսկ քաղաքական էլ չի, բարոյական այս դաշտում պետք է տեսնել, եւ նրանք այդպիսի անհետություններ են ասում, ինչ է նշանակում թող դիմեն դատարան, այսինքն եթե դու որևէ պետական, որևէ եվրոպական կառույցի մաս ես կազմում, դու պարտավոր ես նաեւ ընդունել նրանց ուրեմն խաղի կանոնները,
Նրանք իսկապես ոնց որ այբենական ճշմարտությունների մասին են խոսում։ Հա, այբենական ճշմարտություններ են, այսինքն շատ գրագետ լինել էլ պետք չի հասկանալու համար, որ չի կարելի ուզուրպացնել, չի կարող գործադիր իշխանություն ուզուրպացնել, ուրեմն իրեն հավասարազոր դատական իշխանությանը։ Այսինքն այդտեղ այնպես շատ խելք պետք չի դա հասկանալ։ Այլ արձը, որ մեր այսօրվա ուրեմն վարչապետը, որը ներկայացնում է պետությունը, ինքը ասում է, որ ես պատրաստ չեմ հասկանալ այդ ամենը։ Ինքը ինչ-որ ծրագիր ունի, ինքը այսպես էքսցենտրիկ բնավորություն ունենալով դիտում է, որ այս աշխարհը եվրոպական կառույցներով, քաղաքակրթությունը պարտավոր է ենթարկվել իր գավառական խորամանկություններին, դրանք էլ ասում են, չէ, եղբայր, սա 21-րդ դարը, դուք այս կառույցին մաս եք կազմում, ճիշտ է, մենք խորհրդատվական կառույցներ ենք, բայց մենք նաև այն կառույցներ ենք, որոնք կարող են կանխել, թույլ չտալ այդ ուզուրպացիան, որ դուք այսօր իրականացնում եք։